Ռուսական ուժերը նախորդին Օդեսան հերթիռակոծել են այն ժամանակ, երբ այնտեղ էր գտնվում Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Նա հանդիպում էր Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալի հետ, երկուսն էլ թաքնվել են ռմբապաստարանում։ Ռուսական հերթիռներով Օդեսան ռմբակոծվում է գործնականում յուրաքանչյուր օր, ինչպես եւ այսօր Շարլ Միշելի հետ մեր այցի ժամանակ, Telegram-ի իրեջում գրել է Ուկրաինայի վարչապետը։ Նրանց բանակցությունների հիմնական թեման ուկրաինական ապրանքների արտահանման հետ կապված խնդիրներն էին։ Ուկրաինայի վարչապետը Շարլ Միշելին տեղեկացրել է, որ ուկրաինական նավահանգիստների շրջափակման հետևանքով Ուկրաինան յուրաքանչյուր օր $170 միլիոն վնաս է կրում։ 90 տոննա գյուղատնտեսական ապրանքներ, որ Ուկրաինան պլանավորել էր արտահանել Ասիայի, Աֆրիկայի և Եվրոպական երկրներ, արգելափակված են, ասել է Շմիգալը, նշելով, որ ապրանքների մի մասը հաջողվել է ավտոմոբիլային տրանսպորտով և երկաթուղով արտահանել, մի մասը մնացել է ռմբակոծվող քաղաքներում, մի մասն էլ ռուսական ուժերը արգրավել են։ Ռուսական օդուժը Օդեսայի վրա 7 հրթիռ է արձակել, վերջինը Մոսկվայում մայիսի 9-ի հրավառությունից հետո։ Այն հարվածել է Օդեսայի մոտ գտնվող Ֆոնտանկա գյուղի առևտրի և ժամանցի կենտրոնի։ Պահեսների հրթիռակոծման հետևանքով 1 մարդ է զոհվել, 2-ը վիրավորվել են, Ֆոնտանկայում 3 մարդ վնասվածքներ է ստացել։ Օդեսայի քաղաքապետ Գեննադի Տրուխանովը, ժամանելով հրթիռակոծության ենթարկված պահեսներ, ասել է, որ այն գործող պահեսներ էին, աշխատող մարդիկ կային։ Նա նշել է, որ պահեսները ոչ մի կապ չեն ունեցել ռազմական ենթակառուցվածքների հետ, այստեղ զինամթերքի պահեսներ չկան և չեն էլ եղել։ Никаких здесь складов оружия, боеприпасов нет и не было. Вот так русский мир поздравил город-герой Одессу с 9 мая. Ահա այսպես ռուսական աշխարհը շնորհավորեց հերոս քաղաք Օդեսայի մայիսի 9-ը, ասել են։ Ուկրաինայի արևելքում ծանր մարտերը շարունակվում են։ Լուգանսկի մարզում շաբաթներ տևած մարտերից հետո ուկրաինական ուժերը դուրս են եկել Պոպասնայա բնակավայրից, ռազմաճակատային գիծն արդեն անցնում է Բելոգորովկայի շրջանում։ Դոնեցկի մարզում անցած գիշերվանից հրետակոծությունների և ավիահարվածների տակ էր Ավդեևկա բնակավայրը։ Տեղի ոստիկանության հաղորդման համաձայն 12 խաղաղ բնակիչը զոհվել, ևս 7-ը վիրավորվել են։ Միաժամանակ ռուսական ուժերը օդուժով և հրթիռներով հարվածել են Նիկոլաևի, Խերսոնի, Դնեպրոպետրովսկի մարզերի բնակավայրերին, Մարիուպոլում ռուսական ուժերի և հրետանու կրակի տակ է Ազովստալ գործարանի տարածքը։ Մայիսի 7-ին Ուկրաինայի փոխվարչապետ Իրինա Վերեշչուկն ասել էր, որ Ազովստալից դուրս են բերվել բոլոր երեխանները, կանայք և մեծահասակները։ Քաղաքապետի խորհրդական Պյոտր Անդրյուշենկոն այսօր ասել է, որ Ազովստալի տարածքում դեռ 100 խաղաղ բնակի չի մնում։ Մակի տվյալներով Ռուսաստանի Ուկրաինա ներխուժումից փետրվարի 24-ից մինչև մայիսի 8-ը Ուկրաինայում զոհվել է 3381 խաղաղ բնակիչ, այդ թվում 235 երեխա։ Արևմտյան բարձրաստիճան պաշտոնյաները իրար ետևից այցելում են Ուկրաինայի մայրաքաղաք և Կիևի մարզի ազատագրված շրջաններ, որտեղից ռուսական ուժերը հետ են քաշվել։ Այսօր այնտեղ են Գերմանիայի և Նիդերլանդների արտգործնախարարները։ Ռուսական ներխուժումից մեծապես տուժած Իրպենի մասին Նիդերլանդների արտգործնախարար Վոպկե Հոգստրան Թվիտերի իրեջում գրել է. Ռմբակոծված տները և շինությունները ցույց են տալիս, թե ինչպես է պատերազմն ազդել այստեղ ապրող տղամարդկանց, կանանց և երեխաների վրա։ Այդ գործողությունները չեն կարող անպատիժ մնալ։ Նիդերլանդները լի է վճռականությամբ պարզելու ճշմարտությունը և հասնելու արդարության։ Գերմանիայի արտգործնախարար Անելենա Բերբոկը գերմանական կառավարության առաջին ներկայացուցիչն է, որ Ռուսաստանի ներխուժումից հետո այցելում է Ուկրաինա։ Նա եղել է Բուչայում, որտեղ ռուսական ուժերի հեռանալուց հետո հայտնաբերվել են խաղաղ բնակիչների զանգվածային սպանությունների վկայություններ։ Wir haben mehr als deutlich verstanden, dass wirtschaftliche Abhängigkeiten keine Sicherheit bringen. Մենք պարտավոր ենք ոչ միայն հարգել զոհերի հիշատակ, այլև պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Դա այն է, ինչ մենք պետք է անենք որպես միջազգային հանրություն։ Սա խոստում է, որը մենք կարող ենք և պետք է տանք այստեղ, Բուչայում։ Es ist das eine furchtbare Bilder.
Անցած ապրիլի սկզբին աշխարհը ցնցվել էր, տեսնելով, թե ինչ է կատարվել Բուչայում, երբ հրապարակվեցին իրենց տներում, բակերում և փողոցներում սպանված խաղաղ բնակիչների լուսանկարներն ու տեսանյութերը։ Մոսկվան մեղադրանքները չի ընդունում, ասելով, թե դրանք բեմականացված տեսարաններ էին։ Կիևի մարզում մայիսի 4-ի դրությամբ հայտնաբերվել է սպանված խաղաղ բնակիչների 1235 մարմիններ։